Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ինչպես կապրէին մարդիկ 5000 տարի առաջ Արեւմտեան Հայաստանի Չատըր Բլուրին մեջ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Ամերիկա Միացյալ Նահանգներու դեսպանի հետ քննարկեր է երկկողմ հարաբերութիւններու ներկայ օրակարգը։ Ժամանակն է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները 1915-1923 թվականներուն հայերու հերթական սպանութիւնները անվանե որպէս ցեղասպանութիւն Newsweek։ Կեանքէն հեռացեր բարերար Հրայր Հովնանեանը։ Էրդողանը բռնապետ է Իտալիայ-Թուրքիայ հարաբերութիւններու վատթարացում։ Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը ԵԽԽՎ-ի մեջ կբարձրացնե հայ ռազմակերիներու Ադրբեջանի վանդալիզմի հարցերը։ Հյուսիսային Կիպրոսի Մակարավանք հայկական եկեղեցվո մեջ ժամանցային միջոցառում տեղի ունեցած է։ Նյու Յորքի Պետական համալսարանի պրոֆեսոր Շերոնը Սիտմանը հրապարակել է հոդված Journal of Archaeological Science-ի ամսակիրին։ Հոդվածի շրջանագին ուսումնասիրվին տեղեկություններ Արեւմտեան Հայաստանի սահմաններուն գտնվող շրջաններու մեջ բնակվող մարդկանց գոյատևելու մասին, ցույց տալով, թե ինչպես կվարեն անոնք հյուրատնտեսությունը հարմարեցուցած են շրջակամիջավայրին երաշտի պայմաններուն։ Ուսումնասիրությունը իրականացուցել է Չադր Փլուրի մեջ, որը եզակի վայր է հազարամյակներ շարունակ մարդկության մշտական բնակավայր հանդիսացող Արեւմտեան Հայաստանի մեջ։ Ուսումնասիրությունները ցույց կտան, թե ավելի քան 5000 տարի առաջ Յոսկատի Չադր Փլուրի մեջ բնակվող մարդիկ ինչպես հարմարված են փոփոխվող պայմաններուն։ Մարդիկ տաղանդավոր էակները լալով նախկին ժամանակ կարողացել են գոյատևել այնպիսի մարդահրավերներու պայմաններով, ինչպիսին է փոփոխվող կլիման։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հանդիպել է Հայաստանի մեջ Միացյալ Նահանգներու արտակարգ և լիազոր դեսպան Լինթրեյսի հետ։ Արմեն Պրեսին այս մասին հայտնած է Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի հասարակայնության հետ կապերու վարչությունը։ Հանդիպման ժամանակ անդրադարձել են երկկողմ հարաբերութիւններու ներկայ օրակարգին, միտքեր փոխանակել են նաև միջազգային և դարաշրջանային խնդիրներու շուրջ։ Բացմությունը նշանակություն ունի։ Ժամանակն է, որ Միացյալ Նահանգները անվանեց ցեղասպանություն 1915-1923 թվականներուն հայերու հերթական սպանությունները։ Այդ կհաստատի պատմական փաստերն ու Միացյալ Նահանգներու թիրկորոշումը Թեբյանոնց, ովքեր գդարաբին զանգվածային հանցակործություններեն։ Հայոց դեմգադարված ցեղասպանության օրը ապրիլի 24-ը նախագահ Բայդենի համար հարմար առիթ է պատմական ռեկորդ հաստատելու համար կրած զեգերոնական փոքրամասնություններու հարցերով Ամերիկա Միացյալ Նահանգներու բետեբի նախկին հադուկ խորհրդական Նոքս Տեմսը Newsweek-ի բարագազիր հոդվածին մեջ։ Օսմանյան գայսրությունը, որը դեղակայվեր է ժամանակից Թուրքիայի տարածքին, իրակորձեր է հայերու, ինչպես նաև ասորիներու և հույներու զանգվածային սպանություններ։ Պատմապաններու քննահատմամբ զոհվեր է 1.5 միլիոն հայ, այդ քախնիկ չէ։ Միայն 1915 թվականին New York Times-ը գրած է 145 հոդված զանգվածային սպանություններու մասին, ամբողջական հոդվածը հասանելի է մեր գայքին։ 91 տարեկան հասակին Կեանքէն հեռացեր ամերիկահայ ցեռնարգադեր բարերար Հայաստան համահայկական հիմնադրամի հոգապարծուներու խորհրդի անդամ Հրայր Հովնանեանը։ Արմեն Պրեսի փոխանցմամբ Հրայր Հովնանեանի մահվան գաբակցությամբ մահախոսական քրած է ՍԴ նախկին նախագահ Գագիկ Հարությունյանը, որը նշած է, որ առանց Հրայր Հովնանեանի անցուրած մասնակցության չէր կայանա Հայաստան համահայկական հիմնադրամը։ 90-ականներու արցախյան հերոսամարտին դժվար գլար հասնել այն հաջողություններուն, ինչը պատմական իրողություն է։ Հայաստանը չեր ունենար անվտանգության այն երաշխիքները, որոնք ապահովեց ցին նախորդ 25-30 տարիներու ընթացքին։ Այն թերն ու թերագադարությունը չեր ունենար Ամերիկա Միացյալ Նահանգներու հայկական համակումարը, որը Հայաստանի ու Արցախի շահերու պաշտպանության կորձին ձանրագշիր թերագադարություն ունեցել է ու գշարունակե ունենալ։ Չեր իրականացվեր դասնյակ այն ձրակիրները, որոնք կվերապերվին աղետի կոդին, Գորիս Ստեփանագերտ մայրուղին, Արցախի շենացմանը, հայ սերունդի ապակային ու գենսական անհրաժեշտության այլ հիմնախնդիրներու լուծմանը։ Իտալիայի վարչապետ Մարիո Տրակին խոսեցավ Անկարայի մեջ տեղի ունեցած արցանակրային իրողության մասին, որը կապված էր այն փաստի հետ, որ Էրդողանի գողքին չի գար Եվրահանձնաժողովի նախագահի ֆոն դեր Լեյենի համարաթոր ու անստիպված էր զրույց վարել բազմոցին նստած, հայտնած է Euronews-ը։ Իմ գարձիկով թուրք պաշտոնյաներու բահվածքը անընդունելի է։ Գհամակրեմ այն ամենին, ինչը ստիպված էր նախագահ ֆոն դեր Լեյենը գրեց թուրք բռնապետի պատճառով, գսպի Իտալիայի վարչապետ Մարիո Տրակի հայտարարության մեջ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիաժողովի հարաճիգա նստաշրջանին, որը կմեկնարկի ապրիլի 19-ին, հայկական պատվիրակության անդամներու Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներու հիմնական խնդիրը գլա Ադրբեջանի մեջ աբորինապար բահվող հայ ռազմակերիներու հարցի բարձրացումը, հնարավոր բոլոր ձևաչափերով։ Քերակահարցերեն է նաև Ադրբեջանի վերահսկողության դականցած տարածքներուն մեջ հայկական մշակութային ժառանգության նկատմամբ ադրբեջանական վանդալիզմը։
Արմեն պրեսի հետ զրույցի ժամանակ հայկական պատվիրակության անդամները մանրամասներ հայտնեցին, հարաճիգան ըստաշրջանին սպասվող աշխատանքներեն։ Բնականաբար առաջին խնդիրը կմնա քերիներու հիմնահարցի բարձրացումը դարբեր հնարավոր ձևաչափերով, թե լիակումար նիստի շրջանագին, թե հանձնաժողովներու նիստերուն, թե քաղաքական խումբերուն։ Կարևոր խնդիրներն են նաև Ադրբեջանի կողմէ հայկական մշակութային ժառանգության նկատմամբ իրականացվող ոտնցկությունները, որոնք նորություն չեն, բայց շատ հստակ մշակված քաղաքականության շարունակություն են։ Այս հարցը ևս մեր ուշադրության կենտրոնն է, ասավ իմ քայլը խմբակցության պատգամավոր դատևիկ Քայրաբեդյանը։ Կիպրոսի հոգևոր առաջնորդները թադաբարդել են հյուսիսային Կիպրոսի տարածքին մեջ գտնվող հայկական մակարավանք եկեղեցիին մեջ տեխնոոճի երաժշտական միջոցառման անցկացումը։ Առաջին լուրեր.am-ի փոխանցմամբ այս մասին հայտնած է Financial Mirror բարբերականը։ Հայկական պատմական Սուրբ Մակարավանքը տեղակայված է Թուրքիայի վերահսկողության դագանցած հյուսիսային Կիպրոսի Բենտադակտիլոս լեռնաշղթայի վրա։ Կիպրոսի հոգևոր առաջնորդներու համատեղ հայդարարության մեջ կսվի Կիպրոսի պաշտամունքի վայրերու և քերեսմանադուներու համար ցավալի արարք, սխալ կորձազելու ձև, անհարգալի վերաբերմունք և բղձանք է, անգաղ մտադրութեն են ու թավանանք են։ Հոգևոր հայերը ընդգծեր են, որ պաշտամունքի վայրերը ու քերեսմանները պաշտպանված են վանդալիզմեն, սխալ օգտագործվել է և բղձանք է։ Հայկական վանքի նկատմամբ նման վերաբերմունքը խիստորեն թադաբարդել է նաև Կիպրոսի Հանրապետության մեջ Ամերիկա Միացյալ Նահանգներու դեսպանությունը։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Արցախի բարերարական երգչախումբի կատարողությամբ «Խումար բարգես ձեզակորձությունը»։ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Կեանքէն։ Մնացեք խաղաղությամբ։